Նստացույցը կախված է իրենց ավալներից, ինչքանով կարող է ազդել որոշում ընդունողների որոշման վրա կամ դա չեղյալ հայտարարելու վրա։ Նայելով հիմա ինչ է կատարվում այստեղ, կարծում եմ, որ ոչ ժողովուրդը, ոչ կազմակերպիչները այս անգամ այնքան էլ պատրաստ չէին այդ նստացույցին, որը մի տեսակ սպոնտան ստացվեց, ոնց որ թե, ու կարծես թե չի հաջողվել այն, ինչ մտադրվել էին։ Չգիտեմ հաջորդ քայլերը ինչ կանեն, ես ճիշտն ասած այս անգամ որպես շարքային քաղաքացի մասնակցում եմ այս ամեն ինչին, ու չգիտեմ այս անգամ կազմակերպիչները ինչ պլաններ ունեն ու ինչ է իրենց տրամադրությունը հիմա այսքան բարձր։ Չգիտեմ, սպասենք, տեսնենք ինչ կլինի, բայց կարծում եմ, որ փողոցային պայքարը իրեն արդեն սպառել է, որովհետև մենք չենք կարող անընդհատ պայքարել հոսանքի համար, գազի համար, ջրի համար, անընդհատ ինչ-որ նոր, պետք է արդեն ռադիկալ ինչ-որ առաջարկն այդ լինեն, ռադիկալ քայլ այդ լինեն, բայց դա ընդհանրապես սերկերացիով երբեք չի լուծվի, պետք է լուրջ թիմ հավաքվի և լուրջ թիմը լուրջ առաջարկներով հանդես գա, միակ տարբերակը երկիր այս վիճակից առաջ բերելու, դուրս բերելու է, դա կարծում եմ, ուրիշ տարբերակ չի տեսնում։